Գրիչտես մեկ նոր եմ նվեր ստացել որպես կաշարք։ Կաշառատուի անունը չեմ ասի, բայց գույնն է հետաքրքիր։ Այսօր մենք խոսում էինք շարժման գույնի մասին և նախախնամությամբ այս գրիչը տրեց մեզ։ Ուրեմն մեր շարժումը մանուշակագույնն է, և հոգևոր, և ֆիզիկական իր արտահայտությամբ։ Շատ շուտով հուսամ, որ մեր ամբողջ աշխատախումբը, մեր զորքը այդ գործը կիրականացնի և բոլորը մանուշակագույն կլինենք, աստվածամոր գույնը առաջին, հաղթանակի գույնը, մաքրության գույնը և ճանապարից ետ չկանգնելու գույնը։ Այս գրիչը առաջին, տեսակ, այսօր խոսում եք երեկա, լիցե Արթունես,